Հարունակում եք ծրագիր արգելեր ուստատողներ և իմ ասոնը։ Ես մտքում աս հաշվում եմ, թե քանի տարի ինչ ես ուսանող չեմ։ Այո, և դա չես բարձրաձայնի, որ չեմ բարձրաձայնի, այո, զենքի դիմենք նույնիսկ, բայց հենց այնպես չէ, որ հաշվում եմ։ Այո, ես բանայն է, որ մեր հյուրերը ուսանողներ են։ Եվ նրանք դեռևս չպետք է հաշվեն, նրանք պետք է հաշվեն, որպես գործող հիմա տվյալ դեպքում չեմպիոններ կամ ուսանողներ, արի ներկայացնենք դրանց, հետաքրքիր հյուրեր ունենք։ Հայ Ռուսլավոնական համալսարանի ուսանողության հարցերով ռեկտորի խորհրդական Ռիպսիմե Մարկարյան, բարի լույս։ Բարի լույս։ Եվ հանրային խորհրդի երիտասարդության ենթահանձնաժողովի անդամ Վազգեն Սաղաթելյան, բարի լույս։ Բարի լույս։ Շատ ուրախ ենք, որ մեր տահավորում եք, ունենք ավանդական պապենական հարց Սոնան Իմականյան Չեսնի։ Հարցը վերաբերում է առավոտվան, առավոտ երևույթին։ Ինչպես եք սկսում ձեր առավոտները։ Ինչ նշանակություն ունի առավոտ առասարակ ձեզ համար։ Մինչև դա մենք, երբ դուք ասեք, որ մենք ուսանող ենք, մենք էլ դες մի քիչ լավ զգացինք մեզ, որտեղ իրականում մենք ուսանող ենք։ Մենք էլ ենք փորձում ինչ-որ հիշել երբեր դա։ Բայց ձեզ ավելի հեշտ կլինի հաշվելը։ Ավելի հեշտ կլինի, բայց մենք էլ չենք բարձրացել։ Այդ դեպքում խոսել ենք ուսանողների մասին։ Այո, մենք զբաղվում ենք այդ հարցերով, պարզապես այ Ռիպսիմեն երևի ավելի դենց կպատմի, թե ինչ ենք անում։ Մենք այդ ոնց ասեմ, ուսանողության խնդիրներով զբաղվում ենք, ինքներս ուսանող չենք, բայց փորձում ենք ինչ-որ կերպ անել այնպես, որ ուսանողությունը ապրի հետաքրքիր կյանքով։ Իսկ ինչպես ենք դա անում, կպատմեմ։ Այո, մեզ բոլորիս միավորում է այն հարց, որ մենք բոլորս երբևից է եղել ենք ուսանող։ Այո, խնդրեմ, բայց հնչեց մեր հարցը։ Նա մեր առաջին հաշված հարցին պատասխան չտվեց։ Մենք կնեղանանք, մենք խռովենք։ Առավոտվա հետ կապված։ Սկսեմ ես երևի թե առավոտյան շատ դժվար եմ արթնանում, պետք է խոստովան եմ, այո, շատ դժվար, բայց ամենադժվարագույնը արթնանալու պրոցեսն է, այնուհետև սկսվում է արդեն աշխուժ աշխատանքային օրը, ինչպես բոլորը, Վազգեն։ Ինչ-ինչ մոտ մի քիչ ավելի բարդ է, որտեղ ինքնաբերաբար բարի լույս հասկացողությունը կարող լինի օրվա ցանկացած ժամին։ Իսկ ես շատ եմ օգտագործում այդ բարի լույսը, հենց կոնկրետ բարի լույսը, եւ դա կարող լինի ցերեկվա 4-ին, 5-ին, որովհետեւ թե աշխատանքի բնույթով եւ թե այլ միջոցառումների, մի խոսքով այնպես է ստացվում, որ առավոտը շատ տարբեր ժամերին է սկսվում, այսօր որ այս ժամին է սկսվա, ես շատ ինձ ուրախ եմ, ինձ առավոտը որ դուրս ես գալիս, ինչ որ ուրիշ մարդկանց ես տեսնում, այդ վիճակն է ինձ մոտ, ես շատ ուրախ եմ, որ բարի լույս է, այսպես իսկապես բարի լույս է այսօր։ Եվ սեղանն էլ իսկապես ծաղիկներ են դրված։ Այո։ Խնդրեմ, հիմա երեք ուսանողների միջազգային օրն է, այսինքն նոյեմբերի 17-ին մեկ օր ուշացումով անդրադառնում ենք, բայց ուշացումով չի իրականում, որովհետև դուք բավականին երկար եք նշելու այդ տոնը, եւ ինչ է սպասվում այս տոնի հետ կապված։ Այսօրվան սկսված մոտ 10 օր շարունակ Հայ-Ռուսական Սլավոնական Համալսարանում մի շարք միջոցառումներ են պլանավորված, որոնք որ պետք է իրականացնենք։ Դրանք տարբեր ֆորմատի են լինելու, առաջին միջոցառումը, որ բուհի ներսում պետք է գտնենք տաղանդին, այդ միջոցառումը կատարվելու է առաջի կուրսեցիների շրջանակներում։ Լավագույն երգչուհի, լավագույն պարող, լավագույն երաժշտական գործիքների վրա եւ այսպես ասած նվագող ուսանողների հաջորդը պետք է հանդիպումներ ունեցանք, բուհի շրջանավարտների հետ պետք է հանդիպում ունենանք, ասեմ, որ մեր բուհը ավանդույթը պահպանում է եւ մեր բուհի շրջանավարտների հետ միշտ հանդիպումներ կան։ Շրջանավարտները իրենց նախաձեռնությունն ունենում։ Մի գաղտնիք էլ հա բացեմ, որ մեր Վազգեն Սաղաթելյանը նույնպես համարվում է Հայ-Ռուսական Սլավոնական Համալսարանի շրջանավարտ եւ մի շարք միջոցառումներ հենց Վազգենի հետ համատեղ իրականացվում են։ Այն է, կարող եմ նշել, որ անցած տարի հենց ուսանողության միջազգային օրվան նվիրված մենք արեցինք միջոցառում համատեղ Ավետ Բարսեղյանի, Վազգեն Սաղաթելյանի, մեր համալսարանն ընդհանուր, որտեղ որ ուսանողի ձայնը այդպես էր կոչվում, հանրահայտ voice նախագծի հայկական տարբերակը ուսանողության շրջանում մի բուհական փառատոն էր, որը որ շատ մեծ հնչեղություն ունեցավ։ Իսկ դասախոսներն են պատտվում այդպես հերթով։ Չէ, գիտեք, մեր շոու բիզնեսի ներկայացուցիչները, որոնք էին ժյուրին, կարող եմ ասել, Ավետ Բարսեղյանն էր, Նազենի Հովանեսյանը, Հասմիկ Կարապետյանը, եւ ի՞նչ ներգովելի մրցույթի ամենավերջում լավագույն բուհի ուսանող ճանաչված մասնակիցը արժանացավ մեր ժյուրի կողմից երկի եւ ձայնագրման հնարավորության։ Սուգ երկ թե ուղակի։ Պարզապես երկ պետք է գրեին հաղթողի համար։ Դա կարծում եմ որ արժեքավոր շատ լավ նվեր էր նոր սկսնակ քայլերանող հերթու համար, այո։ Սա համարվում է, այո։ Համարվում է ուսանողների համերաշխության օր նաեւ։ Համերաշխն այսօր ուսանողները մենք շատ կուզենայինք, որ համերաշխ լինեին։ Ես կարող եմ ասել, որ մեր բուհի ուսանողները համերաշխ են շատ, բայց ի սկզբանե ճիշտ է, որ քանի որ ուսանողության միջազգային օրը նաև համերաշխության օր է համարվում, ես դա իմ ցանկությունն է, որ մեր երկրի ողջ ուսանողությունը լիներ համերաշխ, չունենար խնդիրներ, այդ դեպքում կարծում ամեն ինչ լավ կլիներ։
Այսպեսի մի հարց էլի կանդրադառնանք թեմային, սա ուղղակի տարբեր տարիների տեսանկյունից ուսանողներին պրոբլեմ մեր ժամանակաշրջանում, մեր դարաշրջանում, լավ այսպես ասեմ, երբ որ մենք էինք ուսանող, կար ինֆորմացիայի պակաս, մենք գրականություն Մոսկվայից, հա, Պետերբուրգից բերվում են ինչ-որ պատարագներ կամ թերթ մաքսիմ։ Այսօր համացանցը լուծում է շատ հարցեր, բայց ունի արդյոք իր բացասական կողմը ինֆորմացիայի առատությունը, ընտրությունը ուսանողի որպես տեսանկյունով, գլոբալ չմոտենանք այդ հարցին, ուսանողի համար ավելի հեշտ է այսօր, թե ավելի դժվար ինֆորմացիայի այս առատության մեջ։ Կարծում շատ ավելի հեշտ է, եւ ամենակարևորը հեշտ է նրանում, որ կարող է նաեւ ուսանողը, յուրաքանչյուրը կարող է իր ձայնը բարձրաձայնել, ընդհանուր թե համացանցերում, թե ընդհանուր ինտերնետային բոլոր կայքերում։ Այդ առումով հեշտ է, որովհետեւ թե ստեղծագործող ուսանողը իր ունակությունները կարող է այդտեղ ցույց տալ եւ հանրահայտ դառնալ բոլորի առջեւ։ Ասեմ, ինչն է բացասական կողմը, որ մեր ժամանակ, ես էլ ասեմ, հա, մեր ժամանակներում, ձեր ժամանակները, մերը դարաշրջանը, Ռենեսանսից առաջ եւ հետո։ Գրքերի առումով եմ ասում, գիտեք, նույնիսկ մինչ այսօր էլ ավելի հեշտ է գիրքը հենց գրքից կարդալ, քան թե ինտերնետային ընդհանուր կամ համակարգչային միջոցներով կարդալ, ընթերցել։ Կարծում եմ դա շատ ավելին է տալիս, քան թե ներկայումս Հետագայում արդեն լսում են եւ ինստում այդ աուդիալ ընկալումը ինֆորմացիայի կրկին շատ օգտակար է։ Ես մի քանի անգամ ինքս տեսա, որ ուսանողները չեն գրում, պարզապես այդպես են ձայնագրում եւ նույն ինտերնետի միջոցով հեշտ փոխանակում են, եթե այն ժամանակ ես հիշում եմ ինքս քնթիրներ կար, որ պետքա միշտ այդ երազանցիկների հետ լավ լինեիր, որ իրանցից լեկցիա վերցնեիր, ուզած չուզած այդպես վերջում։ Հիմա այդ խնդիրը չկա, որտեվ բոլորին հասանել էին այդ երազանցքները, ռեյտինգը ընկել է։ Շատ, այո, մեծ խնդիրներ ունեն, արդեն այնպես քիչ են ծաղիկ նվեր ստանում։ Շատրության կենտրոնում բամբանյարկաներ արդեն սեսային մոտ չի լինում, այո, այդ խնդիրը, բայց միևնույն ժամանակ իհարկե ինտերնետը այդ ինֆորմացիայի ավելցուկ արդեն կա, հա, եթե այն ժամանակ կար պակաս եւ երբեմն չորս սխալ ինֆորմացիաների հետեւից են մարդիկ ընկնում եւ ընդհանրապես ալտերնատիվ զբաղմունք արդեն ինտերնետում այնքան է շատացել, որ շատ մարդիկ իրենց ժամանակը առանց զգալու։ Եվ մեկ այսպես արտահայտություն էլ ես անում, երբ ինտերնետի թեման սահմանափակ, որտեղ այլ ասելիքով են եկել, եւ այդ բացասական աուրան համացանցի մեջ, որ այսօր կարծես ինչ որ բողոքավոր տարբերակ կա այնտեղ, ես կուզենայի ուղղակի այսպես ծաղիկներ տեսնեի նույն Facebook-ում։ Լավ, անցնենք առաջ 10 օր, ասացինք նշել։ 10 օր, այո, անդրադառնանք ըստ օրերի, որ օրն ինչ է սպասվում։ Որ առաջ։ Նաև օր առաջին արդեն, քանի որ նշեցի, տաղանդ միջոցառումներ, երկրորդ օրը պետք է շրջանավարտների եւ ներկայիս ուսանողների բուհի ներսում ընդհանուր դեբատ իրականացվի, որոնք որ ես մեծ հույսեր ունեմ, որ մեզ կօգնի նաև մեր Վազգեն Սաղաթելյանը որպես համոտ փորձագետ։ Այնուհետև կան սպորտային միջոցառումներ, բայց ամենակարևորը, որ պետք է նշեմ, մեր Հայաստանում հենց առաջինը, որ պետք է մեր բուհը իրականացնի այդ միջոցառումը, դա լինելու է միջբուհական ունիվերսիադա։ Համատեղ կրթության գիտության նախարարության եւ Հայաստանի երիտասարդական հիմնադրամի աջակցությամբ, ասեմ, ինչ է իրենց ներկայացնելու մրցույթ փառատոնը, այնտեղ մշակութային, մարզական եւ ինտելեկտուալ ոլորտներով է ընթանալու մրցույթները եւ վերջում ավելի շատ միավորներ հավաքած բուհը կճանաչվի տարվա լավագույն բուհ։ Կարծում եմ, որ սա եւս խթան է, որպեսզի մեր երիտասարդները իրենց դրսեւորեն այդ ոլորտներում, ու կարծում եմ, որ շատ հետաքրքիր ու շատ հաջողակ միջոցառում կլինի։ Ինչպես են զվարճանում մեր օրերում ուսանողները, այսինքն բացի այս կոնկրետ միջոցառումներից, ինչպես են նշում։ Ես երևի պատասխանեմ, որտեվ որոշ տենց մասնակցում եմ ընդհանրապես, եթե երբեմն առավոտը սկսում եք այսօրին, հետևանքն է, այո, որ անցած օրը ինչ-որ բաներ նշում էինք, ընդհանրապես ես ինչ եմ նկատել, որ այսօրվա ուսանողությունը տենց շատ տարատեսակ առիթներ սիրում են նշել, ընդհանրապես ուսանողության սիրում են ինչ-որ բան նշել, անկախ դրանից թե ինչ է դա, միգուցե մենք չիմանանք անգամ ինչի դա օրն է, բայց նրանք նշում են
Anca, mer, hamasrani vrei să caru hamasera, slavuna can hamasera, ci ești șoptul meu bolor hamasera în română, mă chiar nerha, băi, în tamul armam, caru hamasera, vor mi poker, aranț na nume, mer hamasera, nu usan oa can chian, ca aveli active, mi guțe de rahete vanche, vor șat usan oa, hai stanis cen, scan e kelen tarber, ieri cărneriți, e fneran, nici o runen, caric, e fser, ai tamene, cazma chiar pe lu, e randunen, hai să vor te vedea himna cantire, instrume, ha? Եթե խոսենք խնդիրների ուսուցման, դա այդ մոտիվացիայի խնդիրն է, երբ ես հիշում եմ, երբ ես էի ուսանող, երբ մենք ինչ-որ բան կազմակերպում էինք, ոչ մեկ չէր հարցնում, թե մեջը ինչ կա։ Հասկանում եք, մեջը կար այն, որ դու անում ես դա, դու նշում ես դա, դու ուրախ ես դրանով, դա կա մեջը։ Իսկ հիմա բրիփսի մենք ասի, որ երբ ինչ-որ մարդկանց հրավիրում ենք երկելու կամ լինեն շրջանավարտներ, թե լինեն միգուցե ուսանողներ, որոնք զբաղվում են արդեն ինչ-որ կոմերցիոն գործունեությամբ։ Ա, այսինքն մեջը ինչ կա, ի նկատում եմ։ Այդ առումով, թե բագան, բա մեջը ինչ կա, այսինքն այսօր այդ մոտիվացիայի լուրջ խնդիր կա ուսանողների մոտ, որ ասում են դե այն ավելի լավ, չի, պետք ժամանակի տեղը գնայինք, մի փոք մի խոսքով աշխատենք կամ ինչ-որ ուրիշ։ Ներողություն, մեր ժամանակվա ուսանողների փոքր գովազդային հոլովակ հիմա մենք կազմակերպել ենք շոուներ եւ սահմանամերձ գոտիներում եւ Արցախում եւ չենք հարցել մեջը ինչ կա։ Դե իհարկե սա երի բոլորին չի վերաբերում, կան մարդիկ, որոնք մասնակցում են, ես հիմա առաջարկում եմ խոսքներ այդ տեսահոլովակով կտրեմ։ Դիտենք տեսահոլովակ, հետո խոսենք թե ովքեր են կատարողները, նկարանողները, մոնտաժողները եւ այլն։ Ինձ հատկապես հետաքրքրեց եւ այլն։ Nen kes
Ավելի կատարմապի, ինչ տեսահոլովակեր սա պատմենք։ Եվ ովքեր էին կատարում։ Ասեմ, կատարում էին միայն մեր բուհի ուսանողները, նվիրված էր բանակի կազմավորվան 21-ամյակին, մեր նվերն էր մեր հայոց հայկական զինված ուժերին։ Կրթություն չունեին մեր ուսանողները, երաշտական կրթությունն այո, ճիշտ եք, չունեին, եւ կարծում եմ, որ շատ գեղեցիկ, շատ լավ քայլ էր մեր կողմից, ցույց տալու, թե մենք որքան շատ ենք սիրում մեր հայրենիքը, մեր բանակը, եւ միշտ պատրաստ ենք եւ կանգնած ենք հենց մեր զինվորների կողքին։ Այո, իսկապես, հիմա խոսեցինք մեկ թեմայից եւ հանկարծ ապացույցը երաշտական տարբերակով բոլորովին այլ կերպ, այո, իհարկե կան տարբեր տիպի եւ այդ մեջը բանակով մարդիկ միշտ էլ եղել են։ Բայց ցավոք սրտի, այո, գնալով նրանք ճիշտ է, այդ խնդրը կա շատանում։ Ողջունում ենք իսկապես շատ հետաքրքիր ձեռնարկ, այլ ինչ է սպասվում հետագայում նմանատիպ, այս 10 նյուրակի կարող ենք անդրադառնալ եւ ընդհանրապես սկսենք եզրափակել։ Եվ տեսահոլովակի առմամբ սպասում եմ եւս տեսահոլովակ։ Տեսահոլովակները արդեն իսկ կան, մենք փորձում ենք չանտեսել որևէ տոն, որը որ առնչվում է, որը որ մեր հայրենիքին է, հենց հայրենիքի տոնն է։ Մի շարք նույնպես նախագծեր կան, որոնք որ շուտով մենք կներկայացնենք մեր հանրության դատին։ Մեր ուսանողների մասնակցության միմիայն։ Ինչ ենք ուզում ավելել ընդհանրապես։ Իսկապես կազմակերպում են տարատեսակ, տարաբնույթ միջոցառումներ եւ ինքս ինչ կուզենայի ավելացնել, որ իսկապես շատ կարեւոր է ինձ թվում, ինչ ես ինձ վրա եմ զգացել եւ ինչ կուզեի, որ ուսանողները ինչ ունենային, դա ցանկացած ոլորտում ունենային ինքնարտահայտվելու միջոց։ Ես գիտեմ, որ իսկապես ցավոք դա այդպես է շատ համասարաներում, չկա այդ հնարավորությունը, այսինքն մարդը ինչ որ մասնակցությամբ ընդունվել է, նա այդ խորացած իր մասնակցության մեջ, բայց կան իհարկե բաներ, որոնք խոբիներ, հա, որոնք պետք է զարգանան այս ճանապարհով, լինի դա երկ, լինի պարկ, լինի միգուցե կավեն, որը էլի կա ինչ որ չափով, հա, այսինքն հնարավորություն, եւ ես քանի որ ինքս ունեցել եմ այդ հնարավորությունը եւ այն ինչով ես հիմա զբաղվում եմ, ավելի շատ խոբիս հետ է կապված եղել համասարանում, քան իմ բուն մասնագիտությամբ, եւ միգուցե շատ մարդիկ լինեն, այո, ես այնպես էլ պատկերացրեցի, եթե ինչքան շատ լինեն այդ հնարավորությունը, մարդիկ կփորձեն իրենց գտնել միգուցե ոչ ինձ մասնակցության մեջ, որտեվ դուք էլ երևի թե կհամաձայնեք, որ մասնագիտություն ընտրելուց հիմնականում մեր երկրում, հա, քանի որ դա այդպեսի պարզապես ինչ որ մի գալիչկա, որ դու պետք է ստանաս կրթություն, երբեմն մարդիկ տենց շատ չեն խորանում, թե ինչն է իրանցը, այլ պարզապես գնում են ինչ որ մասնակցությամբ եւ չեն աշխատել այդ մասնակցությամբ։ Հենց այս պատճառով շատ կարեւոր է, որ նրանք ունենան ինչ որ ներքին ցայնի արտահայտվելու միջոց, որը կարա լինի իհարկե այս միջոցառումների միջոցով։ Ալտերնատիվ, որը կարող է փոխել նրանց ճակատագիրը դրականորեն։ Շատ շնորհակալություն ակտիվ ձեռնարկի համար, կոչ ենք անում, որ բոլոր բուհերում չնայած աշխատում են տարբեր, բայց լինեն, մեր ուսանողությունը ակտիվ լինի եւ դա միայն օգուտ է հասարակությանը։ Շատ շնորհակալություն հյուրընկալվելու համար եւ ձեզ ուրախ տոնական օրեր, 10 օրյակ, այսպես ասենք, շնորհակալ ենք։ Մենք ստիպված ենք հիմա ավարտել, այո, հրաշեշտ տալ, խնդրեմ Սոնա։ Ավարտվեց ծրագիրը, այո, մենք շնորհակալ ենք մեզ հետ մնալու համար, մաղթում ենք ձեզ հաջելի օրվա շարունակություն, կհանդիպենք հանկական երկրորդի եթերում եւ գրքին բարձր տրամադրությամբ կասենք ձեզ բարի լույս Հայաստան։ Հայաստան։